Ինքնասպանությունները, ապացուցեք ես մարդիկ գնան տուն, ես մարդիկ մարդ եւ հետագան կանխեք նաեւ նոր զոհերը։ Նախորդ շաբաթ վարչապետի եւ նաեւ ուժային կառույցների ղեկավարների հետ հանդիպման պահանջով եք եկել, կասեք այս պահանջին ինչ ընթացք է դրվել։ Համարում եմ, դեմից նկարել, որով հետ իրենք են համարում իշխանությունները, որ խնդիրը լուծված է, որովհետև եղան պաշտոնանկություններ։ Մենք համարում ենք, որ պաշտոնանկությունները բավարար չեն։ Մենք պնդում ենք, որ պիտի լինեն քրեական պատասխանության ենթարկվողներ, որովհետև այլ ընտրանք ցավոք սրտի չկա։ Ինչու չի լինում քրեական պատասխանատվություն Էթիկին Կարապետյան։ Ասեմ ինչու չի լինում, որովհետև երեք վարչապետը հրավիրեց իրավապահ մարմիններին, այնինչի մասին մենք արդեն 2 տարի է բարձրաձայնում ենք, չես դրանց առաջել ենք։ Հեղափոխություն 2 տարի բարձրաձայնում ենք նույն խնդիրը, որ կա կոռուպցիա իրավապահ մարմիններում, դատախազությունում ազում մնացած բոլոր տեղերը, պաշտպանության նախարարությունում նաև։ Եվ այդ խնդիրները չէին լսելի, չէին իշխանությունների համար, միայն 2 տարի հետո ու միայն զուտ գումարային թվերի հետ կապված է, գումարներ կոպեկ առ կոպեկ վերադարձնելու հետ է կապված, բարձրաձայնում ես խնդիր իրականում, դա չի հիմքում, հիմքում նաե որ մարդկային զոհեր ու կորուստներ ունենք, այս է խնդիր իրականում։ Շաբաթ նշանակ Սևազգես Մայրերը այստեղ ողոքի ակցիան իակացնում, ի՞նչ է կարծում, արդյոք վարչապետը տեղյակ չէ խնդրին, եւ եթե տեղյակ է, ապա ինչու տարիներ շարունակ, տասնամյակից ավել, այո, տասնամյակից ավել կանգնում է։ Եթե նախկինում մենք որևէ հույս չունենք հանցավոր ռեժիմից, որովհետև նույն հանցավոր ռեժիմն էր հեղինակը սպանությունների, պատվիրատուն որոշ դեպքերում սպանությունների, հովանավորը սպանությունների, սպանություն կատարողների, հովանավորը հանցագործ ռեժիմն էր, հիմա գոնե իշխանությունը փոխվելուց հետո մենք հույս ունենք, որ պիտի փոփոխություն տեղի ունենա։ Դրա համար են շարունակում միանալ նաև այս մայրերին ու փորձել լուծումներ առաջարկել, փորձել տեղեկատվություն տեղ հասնել, բայց ասում եմ, ինչպես տեսնում եք, անպատժելիությունը, վստահ են դատախազությունը, քննիչները վստահ են, որ իրենք որևէ պատասխանության չեն ենթարկելու, սա այն հիվանդագին թավիշնա, ցավում եմ, թավիշնա, որը բերելա այսօրվան, ու այս նոր զոհերը հենց այդ թավիշի արդյունքն են, որտեղ դե ժամանակի պատասխանության ենթարկվեն եւ բացահայտվեն, 2 տարի առաջ հանձնարարական տալուց հետո այս գործերը բացահայտվեն, մենք այս նոր զոհերը չենք ունենալ, այնպես որ նոր իշխանությունը նաև իր խղճին ունի այս նոր զոհերը։ Եվ ասում եք, որ պաշտոնակությունները հարցի լուծումը չեն, այսինքն նաև նկատում եք, որ պետք է քրեական դատարանի իրավական շարունակվի։ Վստահաբար, նախ պետք է գնահատական տրվի։ Քաղաքական գնահատական տալը անխուսափելի է, որովհետև ամեն ինչ Հայաստանի Հանրապետությունում դարձել էր կրիմինալ։ Պարլամենտից, կառավարությունից սկսած, վերջացրած բանակով, կենտրոնական բանկերով ու դատախազությունով, քնչական մարմիներով, ամեն ինչը կրիմինալի մեջ դատախված էր, կոռուպցիայի մեջ նեխած էր։ Երբ որ դու չես տալի գնահատական ու փոխարեն առաջարկում ես, վախենում ես անգամ 6-5 բառը ասելուց, առաջարկում ես բարեվարկություն ես առաջարկում, որտեղ վախենում ես, ո՞ւմ ես վախենում, վիրավոր ես, հանցագործ դատավորներին, ովքեր 10 տարի ավել տարի այս գործերը կոչվում են, ողոքարկում են։ Տեսեք ինչ է կատարվում զինվորների գործերով։ Մայրերը դիմում են քնչական մարմիններ, հա, գործերը կարճվում են, ողոքարկում են դատարան, դատախազությունը, երբ որ դրական լուծում ես տանում, դատախազությունը, որը կոչված է դուժողին, դուժողի իրավաճորդներին պաշտպանելու համար, դատախազությունը ողոքարկում է դրական որոշումները, այսօր էլ է նույն բանը կատարվում։ Հասկանում եք, ամբողջ աշխարհում, քաղաքակիրթ աշխարհում կա մի տարբերակ։ Տուժողի կողքին սարի նման կանգնած է պետությունը իդեմս դատախազության։ Մեր դեպքում տուժողի իշխան տուժողին արվող գործողությունների դեպքում դատախազությունը ողոքարկում է, սա անմեղսունակություն ու անբարոյականություն է, ու մենք այս մարդկանց թողել ենք մենակ։ Ես շատ եմ ափսոսում, որ այսքան քիչ մարդ է հավաքվել, որտեվ գալու են այն ժամանակ, երբ որ իրանց դուրն էլ կթաքի այս դժբախտությունը։ Պետք է մի օր շուտ կանխել։ Ես զարմանում եմ բոլոր մարդկանց վրա, ովքեր ապագայում զինվոր ունեն բանակ ուղարկելու ու լայախ չեն անում գան այստեղ, գոնե մի ժամ կանգնեն, այս մարդիկ 10 տարուց ավելա ձյանտա կանձրևի տակ կանգնում են, բայց ուժեն իրանք արժանի չեն, որ իրանց կողքը մարդ կանգնի։ Լավ, գոնե իրանց համար չեք գալի, ձեր երեխեքի համար էլ չեք գալի, ձեր տունը շինվի։ Տիկին Կարապետյան, Նիկոլ Փաշինյանի իշխանությունը ինչու չի բացահայտում Սերժ Սարգսյանի իշխանության օրոք հա տեղի ունեցող այդ չբացահայտված մահերը բանակում, ի՞նչն է խնդիրը։ Ինչու է Թավիշի մեջ թեղթված այս իշխանությունը։ Դե որովհետև իրանք իրանք դրեցին այսպես ռամկեքի մեջ հայտարարեցին, որ իրանք ամեն ինչ անելու են օրենքի տարին համապատասխան։ Այս հանցագործությունները տարին համապատասխան չեն արվել։ Այս գործերի կոչկումները տարին համապատասխան չեն արվել, արվել են հանցավոր կերպով։ Եվ իրենք ունեցել են հովանավորներ, ասում եմ, դատախազությունում ունեցել են, ԱԾ-ում ունեցել են, քնչականում բոլոր
բարձրաստիճան բոլոր պաշտոնյաները հովանավորել են այս հանցագործությունների կոչկումները։ Ու հիմա այնքան նույն մարդիկ շարունակում են պաշտոնավարել, նույն մարդիկ շարունակում են պագոններ ու աստղեր ստանալ, այ դա է դրա արդյունքը, այ թավիշի արդյունքն է։ Ինչու չեն անում, դժվարանում եմ ասել։ Մենակ տարինակ չէր, որ ռազմական ոստիկանության պետը գեներալի կոչում ստացավ այս մահերի անհասկանելի մահերի համատեքստում։ Նույն կերպ կարող եմ ես հարցը տալ։ Տարօրինակ չէր, որ ԱԱՑ-ի պետը, նախկին ԱԱՑ-ի պետը ստացավ, երբ բոլորը դա այդ խնդիրը բարձրացնում են։ Տարօրինակ չէր, երբ Օսիպյանը ստացավ գեներալի կոչում։ Այս գեներալի կոչումը այսքան վարքաբեկելը, ուսադիրը այսքան վարքաբեկելը, երբ որ ուսադիր այլևս արժեք չունի։ Լավ տղեկ են նրանք, ասենք, ովքեր այսինքն լավ սպայեր են համարում նրանք, ովքեր լավ տղեկ են, ովքեր կարողանում են հարցեր լուծել, իրենց հարցեր լուծելով իրենց պագոնների վրա բարձրացնել, այ թե հաշիվներ։ Մենք տեսեք, ասում եմ, գեներալ տվեցին, պարզվեց ստոր ու սրիկա էր, ստոր ու սրիկա, ու իրանք իրանց փոխանակ պատասխանության ենթարկվին, իրանց բարեհաջող ուղարկում են, այսպես թոշակի չէ, ուղարկում են տուն հանգստանալու։ Եթե իսկապես կար խնդիր, նույն Վանեցյանի հետ կար խնդիր, Օսիպյանի հետ կար խնդիր, կա խնդիր, կա քրական պատասխանություն, վերջացավ, ուրիշ հարց չկա։ Երբ որ դու իրան ուղարկում ես տուն, հաջորդ եկողը մտածում է, որ ես է կարա մի բան անեմ, մեկա պատասխանության չեն ենթարկելու, մեկա թավիշի մեջ կոտորվում ենք ժորդը, ու մենակ ես մարդիկին, որ անթավիշ են մնացել։ Այս ու էլի շատ մարդիկ, ովքեր որ ոչ միայն զինվորականները, ես պնդում եմ միայն զինվորականների գործերով չէ, մնացած բոլոր տեսակի գործերով, որոնք որ անցնում են քնչական մարմիններով և դատախազության թրի տակով, պնդում եմ այդ բոլոր գործերով կան կոչկումներ։ Պատրաստ եմ ապացուցել, եթե չէ պատրաստ եմ քրական պատասխանության ենթարկել, հատիկ կապացուցեմ այդ ամեն ինչը։ Արտադասյան հետ այդ խնդիրը կա։